Ակլենդելը փոքրիկ եւ սակավ բնակչությամբ գյուղ է եղել։ 1884 թվականին բնակիչները որոշում են իրենց գյուղն անվանել Գլենդել, ինչը թարգմանաբար նշանակում է հովիտ։ Այս փոքրիկ, բայց տաղանդաշատ մարդկանցով լի բնակատեղին շատ արագ զարգացավ հատկապես տնտեսության, բիզնեսի եւ մշակույթի ոլորտում։ Իզուր չէ, որ Գլենդելն այսօր համարվում է ամենասրընթաց զարգացող քաղաքներից մեկը Ամերիկայում։ Այսօր արդեն Գլենդելում ապրում է 220 000 մարդ, որից միայն 100 000-ը հայեր են։ Արանաջարյանը ծնվել է Ամերիկայի Օհայո նահանգում, որտեղ հայեր գրեթե չեն բնակվում։ 1980 թվականին տեղափոխվել է Լոս Անջելես, ավարտել Օքսիդենտալ քոլեջը։ Ի դեպ, մեր հայրենակից քաղաքապետը Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբամայի համակուրսեցին է եղել։ Կալիֆոռնիայի հայաշատ Գլենդել քաղաքի հայ բնակիչների մասին առավել վառ պատկերացում կազմելու համար որոշեցինք ուղևորվել դեպի քաղաքապետարան։ Նախ ուզում եմ ասել, որ ողջունելի այն փաստը, որ Գլենդելի քաղաքապետը հայ ազգի ներկայացուցիչ է։ Thank you, շնորհակալություն։ Ձեր կարծիքով հայը ինչով է տարբերվում մյուս ազգերից՝ թերությունները եւ առավելությունները ներկայացրեք։ Well, նախ գրնամ ասա, որ հայերը դա կայրունով մարդիկներ ենք, մենք ժողով ենք, մենք ժողովուրդ ենք մենք։ Ադի լավ գլա, որ փանունին passion ունին իր ակորդի մեջ, փայցալ Տերևս համբերությունը բագաս է։ Դուք որքանով եք կարևորում հայերի կապը հայրենիքի հետ։ Ամեն ամառ քանի 100 երդասարտները մեծ մասը Գլենդել են Գերթան Հայաստան եւ որովհետեւ քիչ ավելի թուրուն է ճամփորդությունը, մեր երդասարտները շատ են վերաթնում եւ շատ ավելի դեղյակ են Հայաստանի վիճակը, Երևանի վիճակը, լավերը, վատերը։ Ո՞վ է ձեզ համար հայը։ Ընդհանուր general բնութագիր հայերի մասին։ Դարբերություն չներ որտեղ գաբրի, բայց գսիրե իր ասկը եւ չի մորանա իր մշակույթի, իր լեզուն, իր ընտանիքի գաբեր, իր հավատքը, իրական հայը ադե։ Եվ ես կտեսնեմ անոնք թե Հայաստանի մեջ եւ թե Գլենդելի մեջ։ Ճակատագիրն այնպես է տնորինել, որ մեր հայրենակիցներից շատերն ապրում են օտարության մեջ, սակայն պահպանում են հայկական ավանդական ընտանիքին բնորոշ գծերը։ Շփվում եմ հայերի հետ եւ նկատել եմ, որ նրանք արժեվորում են ընտանիքը, ինչը շատ ողջունելի է։ Ես ունեմ բազմաթիվ հայ ընկերներ եւ շատ եմ հարգում նրանց։ Միանում եմ, երբ անգամ օտար երկրում նրանք կարողանում են պահպանել իրենց լեզուն, ավանդույթները, սովորում են իրենց պատմությունը։ Հենց սրանով են հայերը տարբերվում եւ միգուցե դա է պատճառը, որ ես սիրում եմ ապրել հայաշատ Գլենդել քաղաքում։ Փորձում եմ սովորել հայերեն, բայց պետք է խոստովանեմ, որ շատ դժվար է։ Հատկապես հետաքրքրված եմ հայկական խոհանոցով։ Այս հեռավոր մայրցամաք հայերը եկել են աշխատանք գտնելու որոնումներով։ Ապրում են մեկը լավ, մյուսը վատ։ Շատերի ամերիկյան երազանքն իրականանում է, որոշներին է մնում անկատար։ Բայց մի բան ընդհանուր է բոլորի համար. յուրաքանչյուրի սրտում միշտ արթունեն կարոտն ու սերը հայրենի եզերքի նկատմամբ։ Աննա Ազիզյան, Արմեն Չալկչյան, սկսենք նորից։